Լինում է, չի լինում միմիջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման հպարտանում էր իր ժողովրդի պատմությամբ, և բնական է, որ պետք է հպարտանար հատկապես հաղթանակներով, մանավանդ որ հաղթանակի բերկրանքը այդ պատմության ընթացքի վերջին շրջանում զգացվել էր շատ քիչ։ Բայց կար մի առանձնահատկություն. բոլոր հաղթանակները նշվում էին մի տեսակ տխրությամբ, և շատ քիչ մարդիկ էին, որ կարողանում էին տոները տոնական դարձնել։ Երկելով ու սուլելով նստենքովին հին բարդու, հաղթանակի թասը խմենք ու տուն դառնանք ես ու դու։ Տոնական չդառնալու պատճառները շատ էին։ Նախ մեր հերոսի հայրենիքում աշխարի բոլոր նորմալ երկրների նման հաղթանակները դառնում էին մշակույթ, այսինքն ժամանակի ընթացքում գրվում էին երգեր ու վեպեր, նկարահանվում էին ֆիլմեր, արվեստի այլ գործեր էին ստեղծվում, բայց չգիտես ինչու, գուցե ստեղծագործողների տաղանդի պակասից կամ գուցե այլ պատճառով, այդ ստեղծագործությունները մարդկանց հիմնականում չէին ոգևորում և մի տեսակ մնում էին որպես մշակութային հաշվետվություն։ Տոնել չկարողանալու խնդիրը շատ խորն էր, ոչ թե մեր հերոսի հայրենակիցները զուրկ էին ուրախանալու կարողությունից, այլ դա լինում էր սովորաբար շատ ինքնաբուխ և հանուն արդարության մի քիչ վայրենի, իսկ այն ինչ կազմակերպում էր պետությունը սովորաբար անհաղորդ էր մնում սովորական քաղաքացիներին։ Մեր հերոսի հայրենիքում սովոր չէին համընդհանուր տոների, կային ընտանեկան խնջույքներ, որոնք հազվադեպ էին վերածվում հասարակական տրամադրության, ապշելուն այն էր, որ նույնիսկ նշվող ամենից մեծ հաղթանակի օրը, հին բերդաքաղաքի ազատագրումը, երկրի մայրաքաղաքում չնշվեց, հատուկ ենթ մարդիկ միայն փողոցում շնորհավորում էին իրար, ավելի գիտունները նման զսպվածությունը կամ ավելի ճիշտ անտարբերությունը վերագրում էին սոցիալական վիճակին և մշակութային որոշակի պատկերացումներին։ Ուրեփոխու եկեղեցին մենք հաղթեցինք պատերազմում, սակայն պարզում է պարտվեցին։ Ժամանակի ընթացքում անընդհատ փորձ էր արվում վերականգնելու տոնական տրամադրությունը, ինչ որ մարդիկ խոսում էին հաղթանակները վերարժովորելուց, բայց փաստն այն էր, որ նույնիսկ ամենահաղթական ուռա բառը մեր միջին վիճակագրական հերոսի հայրենակիցները շատ դժվար էին արտաբերում։ Ուռա! Միտինգը նվիրված ուշադրություն, մի լավ խնդրում եմ։ Ուրա! Մի կողմից դա իհարկե որոշակի ավանդույթներ չունենալու պատճառով էր, մյուս կողմից կային նաև ավելի շոշափելի պատճառներ, օրինակ հաղթանակներ կերտած շարքային հերոսների անտեսվածությունը, որ գուցե արտաքնապես շատ չէր երևում, բայց ազդում էր հասարակական տրամադրության վրա, քանի որ նրանք, ովքեր առաջինը պետք է տոնեին հաղթանակը, տխուր էին։ Ես այսօր այդ գեներալջիկներում մարտական ուղիներ եմ վերնայեմ, որ մի գեներալիկի մարտական ուղին նայեմ, գերուկա քալբաձար գրավեմ, ումար գրավեմ, բայց մինչև այսօր ումարի տեղը չգիտեն, չգիտեն ումար ինչ ուղությանա, մազ սարի ուղությունա, թե ինչ ուղությունա, բայց դե մարդիկ մարտական ուղին գրել, թող գրեն։ Մեծ հաղթանակները հիմնականում սովորական քաղաքացիներից հեռու էին, առաջին պատճառն այն էր, որ մեր հերոսի հայրենիքում չէին սիրում վերացական գաղափարներ, այսինքն համընդհանուրի մեջ մարդիկ դժվարությամբ էին տեսնում իրենց սեփականը, և դա վերաբերում էր նաև հաղթանակներին, քչերն էին ներքուստ հասկանում, որ իրենք ևս բոլորի նման մասնակից են եղել հաղթանակին։ Այսօր մեր հանրապետություն եռատոն է, չգիտեմ ինչու երկրորդ անգամ միտում եմ տեսնում, չի շնորհավորվում, ուզում եմ բոլորից շնորհավորեմ, այն ժողովրդին շնորհավորեմ Շուշվա ազատագրման և ողջունեցի պատմության։ Մյուս պատճառն այն էր, որ մեծ հաղթանակից շատ ժամանակ չէր անցել, և պատերազմից խուսափածները հիշում էին, թե ինչ է եղել իրականում, իսկ նրանք, ովքեր կերտել էին հաղթանակը, չափից շատ բան էին կորցրել մյուսներին տոնականություն փոխանցելու համար։
Այս ամենի արդյունքում ստացվում էր, որ մեր միջին վիճակագրական հերոսը և պաշտոնապես տոնում էր իր հաղթանակները, որովհետև աշխատանքի չէր գնում և չէր տոնում, որովհետև չէր ոգեշնչվում ու չէր պատրաստվում նոր հաղթանակների։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։